Հետևում կզբում են, խեղդում է յուրաքանչյուր ազատ կամքի և ազատ խոսքի դրսևորում։ Բայց մենք ոչ ենք անում Թուրքիայի երիտասարդությանը, որ չվախենան և ի վերջո, այլ խարազինեց վերայից գծեն այն կողմ և ճանաչեն հայոց ցեղասպանության փաստը։ Այսօր 97 տարի անցել հայոց ցեղասպանությունից։ Եղերնագործություն, որի պատասխանատուն մինչև այսօր պատասխանատվություն չի կրում։ Oh!
Amen.